Անցած անգամ խոսացինք Կորինթացիների 13-րդ գլուխ 4-ից 5 համարները եւ տեսանք ագապե սիրո հատկությունները 9 հատկանիշները եւ այսօր պետք է ուսումնասիրենք 6-ից 7 համարները շարունակելով մենք կտեսնենք արդեն 6 հատկանիշները, հա Վերնագիրը այսպես է, ճշմարիտ սիրո հատկությունները։ Թեման բաղկացած է 6 գործողություններից կոնկրետ, որը կտեսնենք հերթականությամբ։ Ես ասացի, որ անցած անգամ, որ բնագրում այս 15 հատկությունները սիրո գրված է ներկա ժամանակով, այսինքն այս 15 բայերը դա ներկա ժամանակով է, այսինքն ինչ է նշանակում, որ դու հիմա պետք է անես, այսինքն այսպես պետք է ապրես հիմա։ Գլխավոր միտքը թե անցած քարոզի, թե ներկա քարոզի, որը որ ընդհանուր հա առմամբ, ճշմարիտ սերը իր ամբողջ գործողությամբ մտահոգված է դիմացինի շահով։ Կրկին, ճշմարիտ սերը իր ամբողջ գործողությամբ մտահոգված է դիմացինի շահով։ Եկեք կարդանք ընդհանուր, հա 4-ից 7 համարները կարդանք եւ ուսումնասիրենք 6-ից 7 համարները։ Սերը համբերող է, բարի է, սերը չի նախանձում, սերը չի գոռոզանում, չի հպարտանում, անվայել վարմունք չի ունենում, իրենը չի փնտրում, հեշտությամբ չի գրգռվում, չար բան չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում, այլ ուրախանում է ճշմարտության համար, ամեն բան կրում է, ամեն բանի հավատում է, ամեն բանի հույս ունի, ամեն բանի համբերում է։ Կորինթացիների մոտ այս 15 գործնական քայլերը բացակայում էին։ Նրանք ոչ համբերատար էին, ոչ իրար հանդեպ բարի էին, իրար նախանձում էին, գոռոզ էին մեկը մեկու հանդեպ, հպարտանում էին, անվայել վարմունքներ էին ցույց տալիս, իր շահն էին միայն փնտրում, հեշտությամբ մեկը մի հատ թեթև բանաներ հեշտությամբ գրգռվում էին, գայթակղվում, բարկանում, մեկը մեկու հանդեպ չար բաներ էր մտածում, անիրավության վրա ուրախանում էին, չէին ուրախանում ճշմարտության համար, որը որ կտեսնենք, ոչ մի բան չէին կրում, կարելի ասել, հավատ ընդհանրապես մեկը մեկու հանդեպ չուներ, ամեն բանի հույս ունի, որ ասում էր, նրանք այդ հույսը չունեին եւ ոչ մի բանի էլ չէին համբերում։ Ծանոթ երևույթ է, ձեր շրջապատում տեսել եք այսպիսի մարդիկ, այսպիսի հավատացյալներ, ովքեր որ խոսում են սիրուց, բայց իրենց մոտ այս գործողությունները բացակայում են, այսինքն մենք չենք տեսնում ճշմարիտ հավատացյալի սերը, որը որ նկարագրում է Սուրբ Գիրքը, մենք չենք տեսնում դրանց մեջ։ Հարց, արդյոք քո իմ մեջ դրսևորվում է, մենք տեսնում ենք մեկս մեկու հանդեպ այս ամենը։ Սերը անիրավության վրա չի ուրախանում։ Սերը երբեք հաճույք չի գտնում մեղքից, լինի դա մեր սեփական մեղքը, թե ուրիշներինը։ Անպարկեշտ արարքներ գործելը բավականաչափ վատ է, բայց դրանցով պարծենալը միայն ավելի է վատացնում մեղքի վիճակը։ Անարդարությամբ ուրախանալը նշանակում է այն արդարացնել, սխալը ներկայացնել որպես ճիշտ։ Եսայի մարգարեն 5-րդ գլուխ 20 համարում այսպես էր ասում. Վայ նրանց, ովքեր չարը բարի են համարում եւ բարին չար, զգուշացնում է Եսային, ովքեր խավարը լույս են համարում եւ լույսը խավար։ Դա անելը նշանակում է Աստծո ճշմարտությունը գլխի վայր շրջել։ Այսօր ամենատարածված սոցցանցերում Facebook, TikTok, Instagram, YouTube, այլ ցանցերում, նաև ոչ հոգևոր գրքերում փառաբանում են մեղքը, բառացիորեն ուրախանում են անարդարությամբ եւ հրճվում են մեղքով։
Նրանք հաճախ հայտարարում են, որ ինչպես ուզում եմ, այդպես էլ ապրում եմ։ Ինչ ուզում, այդ էլ անում եմ եւ յուրաքանչյուրն ինքն է որոշում, թե ինչն է ճիշտ, իսկ ինչը ոչ։ Նրանց համար ճիշտը նշանակում է անել այն, ինչ ուզում են։ Կամա թե ակամա, իրենք իրենց աստվածացնում են։ Իրենք իրենց համար գրում են օրենքներ եւ շարժվում են այդ օրենքներով։ Նույնիսկ լուրերում, ֆիլմերում, սերիալներում, հումորային հաղորդումներում նրանք իրենց համար առատ հաճույք են գտնում։ Չէ՞ որ բռնությունը, հանցագործությունը, անբարոյականությունը, սպանությունը, ծաղրանքը եւ նմանատիպ բաները գրավում են աշխարհիկ մարդու միտքն ու սիրտը։ Տեսել եք, չէ՞, սոցցանցերում ամենաշատ դիտումները, լայքերը, հավանումները միշտ աշխարհիկ թեմաները ավելին է, հա, քան ցանկացած հոգևոր գրառում, քարոզ, ֆիլմ, սրան հավանություն շատ քիչ է, բայց այսօր օրինակի համար հանցագործ ինչ-որ մի ֆիլմ են նկարանում, Վոռոգա այդ անունը դնենք, հա, ամենասիրելի բաներից մեկն է, թեմաներից մեկը, որ աշխարհը նայում եւ հիանում է։ Երբեմն անարդարության մեջ ուրախությունն այս կերպ է դրսևորվում, ցանկություն առաջանում, որ ինչ որ մեկը սխալ գործի կամ մեղքի մեջ ընկնի, որ սկսեն արդեն այդ թեմայով խոսալ։ Մենք մի քանի անկյուններից ենք, հա, նայելու այս բաները, ինչ որ կոնկրետ չենք վերցնում սոցցանցերը ու գնանք, բայց թեպետ սոցցանցերում էլ մենք տեսնում ենք հաճախ կրկնվող բան։ Ինչ որ մեկը մեղք է գործում, շտապ հրապարակում են, շտապ տեղեկացնում են, որ ամբողջ աշխարհը տեսնի, այսպեսին է մեր աշխարհը։ Ես անգամ հանդիպել եմ քրիստոնյաների, ովքեր ցանկանում էին ազատվել իրենց կնոջից կամ ամուսնուց, բայց քանի որ նրանք իրավունք չունեին վերամուսնանալու ըստ Սուրբ գրքի, հա, ինչ որտեղ հանդիմանություն կա, նրանք իրականում ցանկանում են, որ իրենց ամուսինը կամ կինը շնություն գործի, որպեսզի իրենք կարողանան վերամուսնանալ, բայց չեն հասկանում, որ իրենք են ընկնում մեծ մեղքի մեջ։ Անվայել է հավատացյալների համար մեղքի համար ուրախանալը։ Նախ եւ առաջ, որովհետեւ մեղքը վիրավորում է Աստծուն։ Անհնար է պատկերացնել, որ ընկերոջ կամ սիրելիի հետ պատահած ողբերգությունը կարող է մեզ հաճույք պատճառել։ Եվ երբ մենք ուրախանում ենք մեղքի համար, մենք ուրախանում ենք այն բանի համար, ինչը վիրավորել է եւ տխրեցնում է մեր երկնային Հորը, ինչը նրա աչքերով ողբերգություն է։ Եթե մենք սիրում ենք Աստծուն, այն ինչը վիրավորում է նրան, նույնպես պետք է վիրավորի մեզ։ Եվ մենք կվշտանանք այն բանից, ինչը վշտացնում է նրան։ Դավիթ թագավորը այսպես էր ասում. «Քեզ նախատողների նախատինքները ընկնում են ինձ վրա»։ Սաղմոս 69:10։ Երբ Աստված անարգվում էր, Դավիթը վշտանում էր, որովհետև նրանք նախատում էին նրան, ում նա ամենից շատն էր սիրում։ Երբ մենք վայելում ենք մեղքը կամ ուղղակիորեն ուրիշների մեղքը նայելով հաճույք ենք ստանում, մենք ապացուցում ենք, որ մեզ պակասում է Աստծո հանդեպ սերը։ Մեղքից ուրախություն ստանալու ամենատարածված ձևերից մեկը դա բամբասանքն է։ Բամբասանքը քիչ վնաս կպատճառեր, եթե այդքան շատ եռանդուն լսողներ չլիներ։ Այս մեղքը որին շատ քրիստոնյաներ անփույթ են վերաբերվում, ինքը շատ վտանգավոր է։ Նա ոչ միայն լսում է ուրիշների մասին բամբասանքը, այլ նաև իր մեջ է ձևավորվում բամբասելու բնավորությունը, որն էլ դառնում է նրա հաճույքը։ Գիտեք, չէ, բամբասելը այնպիսի մի երևույթ է, որ ոչ մեկ, ես երբևէ չեմ տեսել, որ ինչ-որ մեկը ասի ես բամբասում եմ կամ բամբասել եմ։ Ուրիշներինը տեսնում է, բայց երբ որ ինքն է տվյալ գործողություններն անում, ինքը երբեք դրան բամբասանք չի ասում։
դե ուղղակի խոսում ենք, դե ինչ որ բաներ են կպցնում, բայց Սուրբ Գիրքը մեզ հստակ ասում է, որ եթե դու մարդու մասին արդեն սկսում ես հետևից խոսալ, դու արդեն բամբասում ես նրա մասին։ Այս մեղքը, ասեցի, որին շատ քրիստոնյաներ անփույթ են վերաբերվում, շատ վտանգավոր է։ Նա ոչ միայն լսում է ուրիշների բամբասանքը, այլ նաև նրա մեջ է ձևավորվում բամբասելու բնավորությունը։ Տվյալ մեղք գործողին օգնելու փոխարեն նա տարածված է լինում բացահայտել ուրիշների թուլություններն ու մեղքերը։ Այս մեղքը վտանգավոր է նաև այն պատճառով, որ բամբասանքի էությունը չարիքի տեսարանից ուրախություն է։ Բամբասանքը նույնիսկ առանց զրպարտության չի դադարում բամբասանք լինելուց։ Բայց տեսեք, տհաճ ճշմարտության փոխանցման ձևը եւ հաճախ հենց դրա փոխանցման փաստը խոսակցությունը դարձնում է բամբասանք, որտեղ տեսեք, մենք կարող է ինչ-որ անուն կպցնենք դրան, բայց իրականում մեր խոսալու էռոնյան արդեն պատմում է, որ դա բամբասանք է։ Բամբասանքի էությունն այն է, որ աչքերով կլանվես ուրիշների թերություններն ու մեղքերը իմանալու, ինչն ինքնին արդեն մեծ մեղք է։ Եկեք խոստովանենք, որ մեր մոտ են չէ եղել, որ խոսում են մարդկանց մասին, մենք սենց ուշադիր, աշկերներս չռած, ակաժներս բացում, լսում ենք, թե ինչ են ասում, որտեղ գիտեք ինչու մարդկության էության մեջ կա այսպիսի բան, հա, որ դիմացինի մեղքերը, սխալները շատ շտապ բացահայտվի, ավելի շատ իմանանք, ավելի, հա, այդ մարդու մասին ավելի շատ բան իմանանք, բայց տեսեք, Աստվածային սերը այսպիսի բաներ չունի, բայց իր մեղքի մասին չի խոսա մի քանի տեղ անգամ, հա, որովհետև օգուտ չի բերի, բայց մենք պետք է մարտահրավեր նետենք ժամանակների այս մեծ չարիքին, թաքցնենք եղբոր մեղքերը ուրիշներից և խոստովանենք մեր մեղքերը եղբայրներին։ Հակոբոսը տեսեք ինչ է գրում, Հակոբոս 4:11 համար, իրար մի բամբասեք եղբայրներ, իր եղբորը բամբասողը կամ իր եղբորը դատողը օրենքի մասին է բամբասում և օրենքն է դատում, արդ եթե օրենքը դատում ես, օրենքը կատարող չես, այլ դատավոր ես ասում է։ Եվ Հակոբոսը շարունակում է 5:16 համարում, միմյանց խոստովանեք ձեր մեղքերը և միմյանց համար աղոթք արեք, որ բժշկվեք։ Եվ շարունակում է արդարի աղոթքը ավելի մեծ ուժ ունի, ավելին է ներգործում, հա։ Հիմա ասում է իրար մի բամբասեք, բայց իրար խոստովանեք ձեր մեղքերը։ Ես այսօր անկեղծ եմ ասում, ես շատ քիչ, շատ մատների վրա կարամ հաշվեմ հավատացյալներ, որ ես տեսել եմ, որ ինքը խոստովանում է իր մեղքերը։ Մարդիկ միշտ թաքցնում են, ձևացնելով, թե իրենք ապրում են շատ սուրբ կյանքով։ Սա գալիս է գիտության պակասից, սա գալիս է այն բանից, որ ինքը դեռ չի հասկացել Սուրբ Գիրքը։ Դրա համար էլ ինքը չի կարող գնա խոստովան։ Երբ որ տեսնում է իր մեջ դեռ մեղք կա, որ ինքը չի կարող ազատվի, ինքը չի եթում խոստովանի ասի, եղբայր, այս մեղքերի մեջ կա, չեմ կարող ազատվեմ։ Գիտեք ինչու, որտեղ ինքը էլ եմ ասում, ինքը չի հասկացել Սուրբ Գիրքը, ինչ պետք է արվի, ինքը մտահոգված չի իր սուրբ կյանքով։ Դրա համար էլ այսպես էլ վարվում է։ Լռությունը ոսկի է, իսկ շատախոս և բամբասող լեզուն ցավի պատճառ է։ Երկրորդ, մեղքի մեջ ուրախանալը սխալ է այն հետևանքների պատճառով, որոնք այն բերում է մեղանչողներին։ Մեղքը միայն վնաս կարող է բերել։ Ուշադիր, չփրկվածների մեղքը ապացույցն է այն բանի, որ նրանք կորած են։ Չփրկվածների մեղքը արդեն ապացուցում է այն բանը, որ նրանք կորած են, իսկ հավատացյալների մեղքը նրա հնազանդության և Աստծո հետ խզված հաղորդակցության ապացույցն է։ Կարևոր բան պետք է նշեմ այս հատվածի հետ կապված, որ
երբ եղբայրը կամ քույրը մեղք է գործում եւ դու խոսում ես նրա հետ, բայց նա չի ընդունում եւ զղջում, ու հետո պատմում ես եկեղեցու հովվին, երեցներին, դա բամբասանք չի կոչվում, դա մեղք չէ, ընդհակառակը, դա պատվիրան է Տիրոջից, պատվիրան է Տիրոջից։ Սիրելի սիրել մարդուն նշանակում է ատել նրա մեղքը։ Եթե դու մարդուն սիրում ես, դու չես կարող սիրես նրա մեղքը։ Եկեղեցում կարգապահությունը անհրաժեշտ է ոչ միայն մարմնի, Քրիստոսի մարմնի մաքրությունը պաշտպանելու, այլև մեղանչող քրիստոնյային օգնելու, դեմ առ դեմ կանգնեցնելու իր մեղքի հետ, որ զղջա դրա համար։ Հիշում եք Մատթեոս 18-րդ գլուխ 15-20 համարում հենց դա է ասում, սա պատվիրան է տալիս, որ եթե եղբայրդ մեղանչի, գնա նրա հետ մի հատ նախ եւ առաջ դու առանձին խոսա, եթե չընդունի, վերցրու քեզ հետ 2-3 հոգու, գնա եկեղեցու երեցների մոտ, այսինքն երբ որ դու տեսնում ես այս մարդը չի դադարում իր մեղքը, դու արդեն ըստ Հիսուսի կարգ ու կանոնի, տված կարգ ու կանոնի, դու լայնացնում ես լսարանը, այսինքն մեծացնում ես քայլ-քայլ, որպեսզի այս մարդու մեղքի մասին իմանան, նախ եւ առաջ ամեն մեկը, որ կարողանա իրան օգնի, այսինքն սա չի դիտարկվում որպես բամբասան, որովհետև դու չգնացիր ուղակի բամբասեր, դու օգնեցիր, դու նախ եւ առաջ խոսացել ես նրա հետ, որ սա մեղք չի, սա պետք չի, հասկանում եք ինչն է իմաստը։ Դե չէ, շատերը կարող են մտածել, գիտես ինչ կա, դե այս մեկը գնաց քույրը եղբոր մասին բան ասեց, կամ եղբայրը քրոջ, ինքն է արդեն բամբասում, ոչ, սա բամբասակ չի կոչվում։ Պողոսը հիշեցրեց կորինթացիներին իր պատվիրանի մասին։ Չընկերակցեք այսպիսի մեկի հետ, ով եղբայր է կոչվում, բայց պոռնիկ է, ագահ է, կռապաշտ է, հայհոյող է, հարբեցող կամ խաբեբա է։ Այսպիսի մեկի հետ նույնիսկ մի կերեք, հաց մի կերեք, առաջի Կորինթացիների 5:11, մենք խոսացել ենք։ Թեսաղոնիկեցիներին ուղված իր նամակում ասաց նաև Պողոսը. պատվիրում եմ ձեզ եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ հեռու մնաք ամեն մի եղբորից, որ անկարգությամբ է ապրում եւ ոչ թե այն պատվիրանների համաձայն, որ ընդունեց մեզանից։ Երկրորդ Թեսաղոնիկեցիների 3:6-ը։ Առաքյալը սիրուն հակառակ չէր վարվում, տեսնում եք։ Սիրուն, այսինքն մեկը կարող ասել, համ Պողոսը սեր է քարոզում, համ էլ ասում այս մարդու հետ մի շփվեք, ոչ, նա հակառակ չէր վարվում, ընդհակառակը նա սիրուց էր անում, որը տեսնում ենք հենց նախորդ համարում, 5-րդ համարում, ինչ է ասում, եւ Տերը ձեր սրտերն ուղի դեպի Աստծո սերն ու Քրիստոսին սպասելու համբերությունը։ Նայեք, նա սիրում էր եւ այս պատվիրանի նպատակն այն էր, որ տվյալ մեղանչողը տեսնի իր մենակությունը, զղջա եւ դառնա արդարության կողմը։ Սերը չի կարող հանդուրժել չարը կամ որևէ կերպ ուրախանալ դրանով։ Եթե մենք իրապես սիրում ենք մեր եղբորը, մենք չենք կարող մտահոգված չլինենք։ Եթե մենք սիրում ենք մարդկանց, մենք չենք կարող չզգուշացնենք, որ սխալ ավետարան է քարոզում։ Այսինքն տեսեք, այսօր շատ հարանվանություններում, երբ որ դու ասում ես, այս մարդը սխալ ավետարան է քարոզում, իրանք այնքան անմիտ են խոսքի մեջ, որ իրանք չեն հասկանում, որ ոչ թե դու չարախոսում ես, ոչ թե դու բամբասում ես, այլ դու ուղղակիորեն չես հաշտվում այն սխալի հետ, որը ներկայացում է իբրև Աստծո անունից ճշմարտություն։ Հասկանում եք, դրանք տարբեր կողմեր ունեն։ Երկրորդը, սերը ուրախանում է ճշմարտության համար։ Թվարկելով, կուզեմ ուշադիր լինեք, թվարկելով 8 բացասական գործողություններ, որոնք սերը չի կատարում, Պողոսը ավելացնում է սիրո 5 դրական հատկանիշներ։ Մենք անցած անգամ խոսացել ենք 9 հատկանիշների մասին, 8 բացասական եւ 1 դրական, սերը բարի է։ Եվ դրանից առաջինը հակադրվում է բացասականներից վերջինի հետ, սերը ուրախանում է ճշմարտությամբ։
Առաջին հայացքից կարող է տարօրինակ թվալ, որ չուրախանալ անիրավությամբ խոսքը հակադրվում է ուրախանալ ճշմարտությամբ։ Տեսնում եք, չէ՞։ Ուրեմն տեսեք, ուրախանալ ճշմարտությամբ խոսքին։ Սակայն այստեղ Պողոսի խոսած ճշմարտությունը պարզապես իրականությանը համապատասխանեցնող ճշմարտություն չէ։ Ինչու՞։ Այստեղ նա խոսում է Աստծո ճշմարտության մասին, Աստծո հայտնված խոսքի մասին է խոսում, որտեղ բնագիրը մեզ հենց դա է ցույց տալիս, չի ասում, հա, միտեղ գիտեք ինչ, սերը ուրախանում է այս բանի վրա եւ հիմա էլ ասում է սերը չի ուրախանում այս ճշմարտության վրա կամ այնտեղ ուրախանում է։ Այստեղ այնտեղ ուրիշ ճշմարտության մասին է խոսում, այստեղ Աստծո խոսքի ճշմարտության։ Ուրեմն նայեք, արդարությունը հիմնված է Աստծո ճշմարտության վրա եւ չի կարող գոյություն ունենալ դրանից դուրս։ Սերը միշտ ուրախանում է Աստծո ճշմարտությամբ եւ չի կարող ուրախանալ ստով կամ կեղծիքով։ Անիմաստ է ասել, կարևոր չէ, եթե մարդիկ համաձայն չեն մեզ հետ վարդապետության այս հարցերով, կարևորն այն է, որ մենք սիրում ենք այդ ուսմունքը։ Սա էկումենիկ անվանումով շարժման հիմնարար տեսակետն է։ Այսպիսիների մեջ վստահ եղեք, սեր չկա։ Սեր կա նրանց մեջ, ովքեր մտահոգված են դիմացինի կեղծ ուսմունքով։ Ես գիտեք Facebook-ում հաճախ եմ, հա, անընդհատ գրառումներ անում կամ տարբեր հատվածներ տեղադրում։ Ինձ հետ շատ մարդիկ են խոսացել ու ինչ են ասում, կարևոր չի վարդապետությունը։ Տեսեք ինչ է, կարևոր չի վարդապետությունը, այսինքն կարևոր չի ուսմունքը, որտեղ վարդապետություն բառը թարգմանվում է որպես ուսմունք։ Այսինքն կարևոր չի ինչ ուսմունք է։ Դուք տեսնում եք ինչ են ասում։ Սա չի կարող, հա, սիրող մարդը չի կարող նման արտահայտություն անել։ Բայց եթե մենք սիրում ենք ուրիշներին, մեզ համար շատ կարևոր կլինի, թե արդյոք նրանց հավատալիքները ճիշտ են, թե սխալ։ Ի վերջո դա ազդում է նրանց հոգիների, նրանց հավերժական ճակատագրի եւ Աստծո կամքի նրանց ըմբռնման վրա։ Հետևաբար սա պետք է մեզ համար ամենակարևոր մտահոգությունը լինի։ Այն նաև ազդում է նրանց հոգիների եւ ճակատագրի վրա, որոնց վրա կեղծ ուսուցիչները ազդեցություն են ունենում։ Չեք նկատել, որ այսօր իրենց եկեղեցի անվանող կառույցները մտահոգված չեն մարդկանց ցույց տալու, որ սխալ ուսմունքի մեջ են։ Գիտեք ինչու։ Նախ որ նրանք անգամ չգիտեն, թե որն է ճիշտ, որը սխալ, չգիտեն ինչ է վարդապետությունը եւ դրա կարեւորությունը։ Ուսմունքի ծուռն ու շիտակը, այդ պատճառով էլ չգիտեն ով է սխալ, որ հանդիմանեն, թեպետ այդպիսիները արդեն ինքն իրանից սխալ են։ Իրանք չգիտեն։ Մի օրինակ բերեմ, հա։ Իմ Facebook-յան էջում ասում եմ, հաճախ գրառումներ եմ անում կեղծ ուսմունքների մասին, որտեղ աստվածաշնչյան տարբեր համարներով ցույց եմ տալիս, թե որն է սխալ վարդապետությունը, անգամ համացանցը գրաված հայտնի կեղծ քարոզիչների քարոզներ եմ եղել, երբ տեղադրել եմ, հա, բացատրել եմ նաև սխալը, նաև իրենց կեղծ քարոզների տակ մեկնաբանություններ եմ գնում հաճախ բացատրելով սխալը։ Անում եմ, այսինքն չեմ ասում, դու էսպիսին ես, դու աղանդ ես ու վերջ, չէ, բացատրելով։ Եվ տեսել եմ մարդկանց, նայեք, որ լայքել են անգամ իմ այդ արած գրառումները եւ հաջորդ օրը տվյալ քարոզչի, որ ես իրան արդեն ասում եմ այս բանը սխալ է, էսի, տեսել եմ, որ իր քարոզներից տեղադրել է իր մեջ։ Եվ ինքը, գիտեք, Facebook-ը այսպիսի բան է, չէ, եթե ընկերդ լայքում է, դու կարողանում ես տեսնես, հա, թե ինքը ինչ վիդեոների, ինչ նկարներն է լայքի, երբեմն բերում է քո մոտ։ Գիտեք, սա 1-2 անգամ չի լինում։ Դուք պատկերացնում եք մարդկանց վարդապետությունը այնքան խառն է, որ ինքը բոլորին ուղղակի ամեն ասում։ Ամեն մեկին այսինքն իր համար կարևոր չէ
ուսմունքի ճշմարիտը, վարդապետության տարբերությունները, նրանք որտեղ չեն տարբերում, եթե մարդ չի տարբերում, Աստծո խոսք է, խոսք չէ, ողողված է, շեղված է, ոնց կարող է այս մարդու մեջ սեր լինի, հասկանում եք, եւ անկեղծ ապշում եմ, որ մարդիկ տեսնում են մեր մանրակրկիտ բացատրական քարոզները եւ գրում են ամեն եւ միևնույն ժամանակ ամեն են գրում եւ լայքում այնպիսի մարդկանց, որ ընդհանրապես Աստծո խոսք չեն մեկնաբանում, ընդհանրապես եւ տարիներ շարունակ նմանատիպ քարոզներ տվողներին իրանք լայքում են եւ միևնույն ժամանակ մեզ են լայքում, սենց խոսամ, հա, նայում են մեր քարոզները, այսինքն իրանք չեն կարող դեռ ձևավորվեն վարդապետության մեջ։ Սրանց Պողոսը անվանում էր մի նավակի, որը տարուբերվում էր ծովի ալիքների վրա։ Ինչևէ, սա ցույց է տալիս իրենց անգիտությունը, հավատի մեջ անհասկացողությունը, այդ պատճառով էլ չգիտեն ում ինչ ասեն, ոնց ասեն։ Դրա մարել այսենց իրանք իրանց կոպիտ ասած, այսպես է, հա, աչը քաշված, երբեմն ասում են, հա, դե լեզուներով չեն խոսում, վերջ, ուրեմն սխալ են։ Ոչինչ, մեկ քարոզել համբեր ենք, հաջորդ քարոզին արդեն երկու շաբաթ հետո արդեն կուսումնասիրենք։ Սերը համահունչ է բարությանը եւ չի զիջում ճշմարտության հարցում։ Ճշմարտություն զիջել, չասել նշանակում է սեր չունենալ նրանց նկատմամբ։ Երբ ճշմարտությունը չենք ասում, անհոգ ենք նրանց նկատմամբ, նշանակում է, որ ինչ-որ առումով մենք էլ ենք մոլորեցնում նրանց, մեր չասելով արդեն մենք մոլորեցնում ենք։ Սա է սերը, ասում է Հովհաննեսը, որ նրա պատվիրաններին համաձայն քայլենք, 2 Հովհաննես 6-րդ համարը։ Օրինակ, Աստծո մարմնավորմանը կասկածողների հետ փոխզիջման գնալը դա սեր չէ։ Դա անելով մենք նաև վտանգում ենք կորցնել մեր իսկ վարձատրությունը 7-ից 8 համարներում, հա, 2 Հովհաննու 7-ից 8 համարները, որովհետև շատ մոլորեցնողներ են ի հայտ եկել աշխարհում, որոնք Հիսուս Քրիստոսին որպես մարմնով եկածի չեն խոստովանում։ Սա մոլորեցնողը եւ հակաքրիստոս։ Զգուշացեք ձեր անձերի համար, որպեսզի մեր աշխատանքը զուր չկորչի, այլ լիովին ստանաք վարձքը։ Այսինքն, եթե մենք այս մարդկանց փոխզիջման են գնում անգամ կեղծ ուսմունքներին, կապ չունի, կարող է մեկն էլ ասի, ես այո Հիսուսին ընդունում եմ, որը որ այսօր մենք շատ ենք տեսնում մեր Հայաստանում եւ աշխարհում, բայց սխալ ավետարան է քարոզում։ Եթե մենք այստեղ փոխզիջման են գնում, դե ոչինչ չվիրավորեմ, ինչ-որ ջերմ հարաբերություններ պահելու համար, մենք հավատացում եմ ձեզ, մենք մեր վարձ ուղակի կորցնում ենք։ Ճշմարտությունը պետք է ասվի ուղիղ։ Սերը, ճշմարտությունը եւ արդարությունը անբաժանելի են։ Եթե դու սիրում ես, եթե քո մեջ կա ճշմարտություն, ուրեմն դու պետք է արդար լինես։ Երբ մեկը թուլանում է, մյուսին էլ է թուլացնում։ Աստծո ճշմարտության մասին կեղծ ուսմունքներ տարածող մարդուն չպետք է ողջունել կամ անգամ տուն ընդունել։ 10-րդ համարն է ասում Հովհաննու ավետարանի։ Մենք չպետք է ուրախանանք նրա սովորեցրած կեղծ ուսմունքով կամ նրա ընտրած կեղծ ճանապարհով։ Սերը ուրախանում է ճշմարտությամբ, այլ ոչ թե ստով կամ անարդարությամբ։ Մյուս կողմից սերը չի կենտրոնանում ուրիշների ուրեմն սխալ գործողությունների վրա, գործողությունների։ Այն չի ցուցադրում նրանց մեղքերը աշխարհին հիացնելու համար։ Սերը չի անտեսում ստերն ու անարդարությունը, այլ հնարավորինս շատ ուշադրություն է դարձնում ճշտին եւ պարկեշտությանը։ Նա փնտրում է բարություն, հույս ունի բարության եւ շեշտը դնում է հենց բարության վրա։ Նա ուրախանում է նրանցով, ովքեր սովորեցնում են ճշմարտությունը եւ ապրում են հենց դրանով։ Շատերի մոտ թյուր ըմբռնում կա, իրենց համար բավարար է, երբ մեկը ասում է, ես ընդունում եմ Հիսուսին, ուրախանում են նրանով, բայց չեն տեսնում ապրած կյանքը,
ավելի շուտ տեսնում են քրիստոնյային անվայել կյանքը, բայց դա իրենց անգամ չի մտահոգում։ Կարևորը, տեսեք ինչ են ասում, կարևորը հավատում է, դավանում է բերանով։ Օրինակ մի մարդու բերեմ, որը հայտնի է բոլորիս, Թութու Լավան։ Գիտեք, ինչքան հավատացյալ կա, ինչքան հավատացյալ է հիացած այս մարդով։ Հավատացյալ։ Լուրջ գիտակից հավատացյալները կցավային այդ անձի հավատքով, իբրև հավատացյալ ներկայանալով, բայց շատերը կույր են, չեն տեսնում նրա կեղծ հավատքը, իր հովից սկսած, ինչու, որովհետև նույն վիճակում են գտնվում։ Գովաբանում են նրա արած ցուցադրական տեսախցիկով գովազդ արած իր իբրև բարի գործերը, որը անում է անպայման, տեսախցիկի առջև տասնապատիկը հետ բերելու նպատակով։ Դե դիտումներից շատ մեծ գումար է, չէ, աշխատում, իրոք շատ մեծ գումարներ է աշխատում։ Եվ այս մարդկանց մոտ, այս որ մեկ-մեկ ինչ-որ մեկին 20,000 դրամ է տալիս եւ այլն, եւ մեկ-մեկ տենց Հիսուսյանը ղժալով, ճչալով խոսում, ասում են դե ինքը ճիշտ հավատացյալ է ու հիանում են, կիսվում են վիդեոներով իրանց էջերում եւ այլ։ Ես առիթ եմ ունեցել անգամ որ վերաբերյալ մի երկու բան եմ խոսել, դուք տեսնեք ինչ էին անում, թե իբրև ինքը ճշմարիտ հավատացյալ է։ Բայց աչքի ընկնող մարդու, ով փոքր բաներ է անում, այդ տվյալ մարդիկ անտեսում են։ Իսկական սերը ուրախանում է ճշմարտության համար, ուրախանում է ոչ թե կեղծ ցուցադրական բարի գործերով, այլ ուրախանում է անգամ աննկատելի, ոչ հանրահայտ, աղքատ մարդու արած անկեղծ փոքր բաներով։ Այս է իրոք այդ մարդու մեր սերը բնակվում։ Շոտլանդացի մի հովիվ հայտնի էր իր սիրով եւ հավատացյալների եւ անհավատ գյուղացիների հանդեպ, ինչպես նաեւ նրանց խրախուսելու ունակությամբ, հայտնի էր այդ բաներով, Երբ նա մահացավ, ինչ որ մեկ ասաց. հիմա ոչ ոք չի լինի, որ գնահատի սովորական մարդկանց փոքր գործերը։ Պատկերացնում եք, այսինքն այդ մարդը այնպիսի տպավորություն էր թողել իր կյանքում, այնպես էր ապրել, որ ամեն մի փոքր բաները մարդկանց արած ինքը գնահատում էր։ Եվ չէր այսօրվա հավատացյալների նման չէր վազում, շատ ունևորների, կոնկրետ Թութու Լավային հովիվներն ու եկեղեցին նենց է գովաբանում, որովհետև վզից 5 կիլո ոսկի է կախած, այ դրա համար, եւ աշկի անգնում տասանորդներով։ Սերը գնահատում է սովորական մարդկանց փոքր գործերը, այլ ոչ թե միայն լավ տասանորդ տվողներին։ Երբ մենք գովաբանում ենք մեր երեխաներին հնազանդության եւ հաջողության համար, նրանք կերտվում եւ զորանում են, չէ՞, փոքր բաներից։ Սերը չի ուրախանում ստով կամ չարությամբ։ Նրա առաջին գործը կառուցելն է, ոչ թե կործանելը, ամրապնդելը, ոչ թե թուլացնելը։ Եվ մենք երբ որ աշկի ընկնող, ավելի ազդեցիկ հավատացյալներին, ունևոր, ավելի են գովաբանում, դուք պատկերացնում եք ինչ ենք անում այն փոքր բանը, որ անում է այդ հավատացյալին։ Այսօր գիտեք, եկեղեցի այդ փառք Տիրոջը մեր եկեղեցում մենք այդ ձևի մոտեցում չունենք, փառք Տիրոջը, բայց ես եղել եմ շատ տարբեր համայնքներ, որտեղ երբ որ մտնում էր մի ավելի լավ ավտո քշող եւ այլ, արի առաջը նստի, առաջի շարքերը նստի, ես ինքան դες բաներ եմ տեսել, դրա համար էլ փախել եմ այդպիսի եկեղեցիներից։ 19-րդ դարի անգլիացի վարչապետ Ուիլյամ Գլադսոնը մի ուշ գիշեր աշխատում էր կարևոր ելույթի վրա, որը պետք է ներկայացներ համայնքների պալատում հաջորդ առավոտյան։ Առավոտյան ժամը 2-ի սահմաններում նրա դուռը թակում են։ Մի կին հարցում է իր ծառային, Կարող է պարոն Գլադստոնը գալ եւ մխիթարել իմ փոքրիկ հաշմանդամ որդուն, որը մահանում է մոտակա բնակարաններում է գտնվում, Վարչապետը առանց վարանելու
մի կողմ դրեց իր խոսքը եւ գնաց հիվանդի մոտ։ Նա գիշերվա մնացած մասն անցկացրեց տղայի հետ, մխիթարելով նրան եւ խրախուսելով ընդունել Քրիստոսին որպես իր փրկիչ։ Լուսաբացին տղան մահացավ, այդ երեխան, սա իրական դեպք է, եւ միայն այդ ժամանակ Գլադսթոնը վերադարձավ տուն։ Մինչև այդ մնացել էր մոտը։ Ավելի ուշ այդ առավոտյան նա ասաց իր ընկերոջը. այսօր ես աշխարհի ամենաերջանիկ մարդն եմ։ Գլադսթոնի իրական մեծությունը կայանում էր ոչ թե նրա քաղաքական դիրքի կամ նվաճումների, այլ նրա սիրո մեջ, մեծ սիրո մեջ, որը պատրաստ էր վտանգել իր քաղաքական ապագան Քրիստոսի սերը մեծ կարիքի մեջ գտնվող այդ հաշմանդամ տղային ցույց տալու համար։ Հաջորդ առավոտյան նա ելույթ պետք է ունենար նախընտրաշավի համար, հա։ Հաջորդ առավոտ մեծ հանդիսատեսի առջև տվեց իր ելույթը, որը շատ պատմաբաններ համարում են նրա կյանքի մեծագույն ելույթը։ Նա իր ելույթով հաջողության էր հասել եւ հաղթել էր ընտրություններին, բայց պատրաստ էր անգամ կորցնել այն մեկ այլ ավելի կարևոր հաղթանակի համար։ Եթե անգամ նա պարտվեր ընտրություններին, նա դրան պատրաստ էր, բայց նրա հաղթանակ ուրիշ էր։ Նա ավետարան էր քարոզել։ Պատկերացնում եք, մարդիկ գնում են, որ նախընտրաշավին լսեն, որ վարչապետը էլի նորից նախընտրաշավա, ինչ ելույթ պետք է ունենա, ինչեր պիտի խոստա, ասֆալտ անեմ, տներ կառուցեմ, ես ինքը գնաց այդտեղ ու ավետարան քարոզեց, ուրիշ ոչ մի բան չի արել։ Սա իրոք սիրո մեծագույն դրսևորումն է, եւ նրա համար սիրո հաղթանակն ավելի թանկ էր։ Ահա թե ինչ է նշանակում իրականում մարդկանց սիրել։ Երբ մարդը իր ապագայով կարող էր չէ մտահոգված լինել, բայց նա տեսեք ինչ է անում, երբ որ ինքը հնարավորություն է ունենում ավետարանը քարոզելու։ Նա մտահոգված չէր նրանց ասֆալտով, նրանց լավ սնունդով, թոշակով, նրա մտահոգությունն էր մարդկության փրկությունը։ Երրորդ, սերը ամեն բան կրում է։ Այստեղ թարգմանության հետ կուզեմ ուշադիր լինեք, հա, որովհետև սա հաճախ ինչ-որ մարդկանց մոտ սխալ ըմբռնվող արտահայտություն է, ինչ է կրում։ 7-րդ համարում նշված այս սիրո 4 հատկանիշները չափազանցություններ են։ Իր միտքը ընդգծելու համար Պողոսը դիմում է չափազանցության։ Նա արդեն հստակ ցույց է տվել, որ սերը մերժում է նախանձը, պարծենկոտությունը, հպարտությունը, անվայել վարմունքը, եսասիրությունը, զայրույթը, գրգռվածությունը եւ անարդարությունը։ Սերը չի կարող հանդուրժել ստերը, կեղծ ուսմունքները կամ որևէ բան, որը Աստծոց չէ։ Այն չի հույս ունենում այս բաների վրա, ոչ էլ հավատում է դրանց։ Այս համարում ամեն ինչ ասելով, ամեն բան ասելով, Պողոսը նկատի ունի ամեն ինչ, ինչ ընդունելի է Աստծո արդարության եւ կամքի վրա։ Ամեն ինչ, ինչ թույլատրելի է Աստվածային կարգի համաձայն։ Այստեղ թվարկված 4 որակները սերտորեն կապված են միմյանց հետ եւ դասավորված են աճման կարգով։ Ուրեմն ստեգո կոնկրետ բնագրում գրված է ստեգո ծածկում։ Բառի հիմնական իմաստն է ծածկել, աջակցել կամ պաշտպանել։ Սերը ծածկում է ամեն ինչ, պաշտպանելով ուրիշների վտանգավոր իրավիճակներից, ծաղրից կամ վնասից։ Իսկական սերը ոչ բամբասում է, ոչ էլ լսում բամբասանքներ։ Նույնիսկ երբ մեղք է գործում, սերը ձգտում է այն ուղղել այնպես, որ մեղավորին հնարավորինս քիչ ցավ կամ վնաս պատճառի։ Սերը երբեք չի պաշտպանում մեղքը, այլ ձգտում է պաշտպանել մեղավորին։ Մարդկային անկում ապրած բնույթը հակված է հակառակն անել։ Նրա այլասերված հաճույքը կայանում է ուրիշների ձախողումներն ու մեղքերը բացահայտելու մեջ։ Ինչպես արդեն նշվեց, սա հենց բամբասանքի գրավչությունն է։
Կորինթացիներին քիչ էր հետաքրքրում իրենց հավատակիցների զգացմունքները կամ նրանց բարեկեցությունը։ Կորինթոսում ամեն մարդ իր համար էր ապրում։ Փարիսեցիների նման նրանք քիչ ուշադրություն էին դարձնում ուրիշներին, բացառապես այն դեպքերին, երբ նրանք մեղանչում կամ ձախողվում էին։ Այդ դրան լավ ուշադրություն էին դարձնում։ Մեղավոր բնությունը մարդուն դրդում է ուրախանալ ուրիշների մեղսալիությամբ։ Հենց այս աղավաղված հաճույքն է խթանվում սոցցանցերում բլոգերների, լրագրողների կողմից, որոնք ներկայացնում են հանրային բացահայտումներ, մարդկանց սխալները, ձախողումները եւ այլն ցույց տալու համար։ Տեսեք, եթե ուշադիր նայել եք ինչ է կատարվում, հա, սոցցանցերում, վայն այնա, որ մեկը մի բան անի, իրոք ես ահավոր է, ես չեմ կարող տանեմ այս լրագրողներին, է որ մի բան ուզում ես տեսնես մի հատ քո երկրում ինչ է կատարվում, մանավանդ որ հեռու ենք ապրում, դու տեսնում ես այնպիսի բաներ, որ իրոք կներեք արտահայտության համար ոնց որ զզվանք ապրես այդպիսի բաներից, ոնց որ անընդհատ մարդուն իրանց հարցերով դրթեն, որ այդ մարդը մեղ գործի, որ նկարեն գցեն սայթ։ Սա իրոք աբսուրդ է։ Մենք բոլորս գայթակղվում ենք եւ վայելում ենք ուրիշների մեղքերը։ Ուշադիր լսում ենք, երբ ինչ որ մեկը պատմում է մեկի մեղքերի մասին։ Վայելում ենք դա։ Դա էլ հերիք չէ, Facebook-ով կիսվում ենք, որ ուրիշներն էլ տեսնեն կամ պատմում ենք։ Բայց սա սիրո հետ ոչ մի կապ չունի։ Սերը չի պարծենում կամ շահագործում ուրիշների մեղքերը, այն չի գովաբանում կամ դատապարտում, այն չի բացահայտում, այլ ծածկում է։ Տեսնում եք, այստեղ հենց սա է գրված, այլ ծածկում է։ Իսկ կորինթացիների մոտ կար այսպիսի բան, երբ որ մեկը մի մեղք էր գործում, կարային անգամ Մատթեոս 18-րդ գլուխը չէին կիրառում, ընդհանրական անգամ կարող էին ծաղրել, ասել էս մեկը սենց արեց, նենց արեց, այսպիսի մոտեցում ունեին։ Ատելությունը, ասում է, վեճ է գրգռում, բայց սերը ծածկում է բոլոր մեղքերը, Առակաց 10-12-րդ համարը։ Մենք կարող ենք չափել մեր սիրո խորությունը մեկ ուրիշի հանդեպ նրանով, թե որքան արագ ենք պատրաստ ծածկել նրա մեղքերը։ Այդ դրանով դու կարաս չափես, քո մեջ իրոք սեր կա, թե ոչ։ Երբ մեր երեխան ինչա մեղավոր է ինչ-որ բանի մեջ, մենք փորձում ենք արդարացնել, չէ՞ նրան։ Փորձում ենք, ծածկում ենք, սուսեք, հարևանը չլսի եւ այլն։ Դե նա չէր գիտակցում, ասում ենք, թե ինչ էր անում, արդեն սկսում ենք արդարացնել, կամ նա դա նկատի չուներ, արդարացնում ենք անընդհատ։ Բայց եթե մեզ դուր չի գալիս ուրիշի սխալը, մենք բոլորովին այլ կերպ կարձագանքենք նրա գործողություններին։ Դե դա բնորոշ է իրեն։ Դե էսի օրինակ Հակոբի, Գուգոյի ուրիշ բան չենք էլ սպասում, հա։ Ինչ կարող ես ակնկալել նման մեկից։ Մեր մոտ, գիտեք, այս արտահայտությունները հաճախ են, չէ՞։ Դրա համար իսկ սերը, եթե դու մարդու հանդեպ սեր ունես, եթե քո մեջ աստվածային սեր է բնակվում, դու չես շտապի նման արտահայտությունների մեջ։ Սերը չի արդարացնում մեղքը եւ չի գնում զիջումների անճշտության հետ։ Սերը զգուշանում է, ուղղում, հանդիմանում, նախատում եւ անգամ պատժում է։ Սակայն սերը չի գովազդում ուրիշների ձախողումներն ու չար գործերը։ Ոչ էլ դրանք պատմում է ամբողջ աշխարհին։ Այն ծածկում եւ պաշտպանում է։ Հենրի Ուորդ Բիչերն ասաց. Աստված ներում է մոր նման, որը համբերում է մոռացկոտության մեջ վիրավորանքը, որը երբեք չի ավարտվում։ Այսինքն մայրը ինչպես է անընդհատ ներում է, չէ՞, մոր ներելը վերջ չունի։ Նա անընդհատ ներում է, այո, Աստված էլ է ներում, եթե մենք զղջանք եւ դարձի գանք, եթե մենք ապրենք Քրիստոսի սիրո մեջ եւ գործածենք այդ սերը, մենք էլ նույն կերպ կվարվենք։ Տապանակի քավության ծածկոցը, որի վրա ցողվում էր քավության արյունը, Ղևտացիների 16-14-ը, ծածկոց էր ոչ միայն տապանակի, այլև ժողովրդի մեղքերի համար։ Քավության ծածկոցը ծածկոցի տեղն էր։ Այս սրբազան վայրը խորհրդանշում էր մեղքի կատարյալ եւ վերջնական ծածկումը,
որը Հիսուս Քրիստոսը կատարեց խաչի վրա, իրեն որպես հաշտության զոհ մատուցելով։ Եկեք կարդանք առաջի Հովանու 2-րդ գլուխ 2-րդ համարը։ Առաջի Հովանու 2-րդ գլուխ 2-րդ համարը։ Նա մեր մեղքերի քավությունն է ու ոչ միայն մեր, այլ նաև ամբողջ աշխարհի։ Այստեղ սխալ չհասկանանք, հա, որ այնպես չի, որ ամբողջ աշխարհին ներում է, ամբողջ աշխարհին հնարավորություն կա, որ քավի մեղքը։ Խաչի վրա Աստված իր սիրո վարագույրը քցեց մեղքի վրա ընդմիշտ ծածկելով այլ նրանց համար, ովքեր վստահում էին իր որդուն։ Սերը իր բնույթով փրկագործող է։ Այն ձգտում է փրկագնել, այլ ոչ թե դատապարտել, փրկել, այլ ոչ թե կործանել։ Սերը զգում է նրանց ցավը։ Իրական սերը պետք է զգա դիմացինի ցավը։ Եթե մարդը մեղք է գործում, պետք է զգա, որ այս մարդը իրոք ցավի մեջ է, որ չեմ ասում, հա, ցավը մեղքագործում, որովհետև ինչ-որ ցավից է դուրս գալի։ Այդ ցավն այն է, որ այս մարդը մեղքի գիտակցում չունի, մեղքի գիտակցումը պակասում է, չունի իր մեջ, չի կրում աստվածային գիտությունը, սերը եւ այլն, եւ մեղք է գործում։ Եվ իրական սերը, եթե քո մեջ ապրում է, նա պետք է ծածկի, նա սիրում է եւ օգնում է նրանց կրել վրդովմունքի այդ բեռը։ Եվ իսկական սերը նույնիսկ պատրաստ է կրել նրանց մեղքերի հետևանքները, ում սիրում է անգամ։ Եսային Քրիստոսի մասին գրել է։ Եկեք կարդանք Եսայի մարգարեությունից 53-րդ գլուխը 4-ից 5 համարները։ Հա թե ինչպես է նկարագրված մեր Քրիստոսի սերը մեր հանդեպ։ Հիրավի նա մեր ցավերը վերցրեց, մեր վշտերը կրեց, մենք նրան համարում ենք պատուհասված, Աստծուց հարվածված եւ տանջված, բայց նա մեր հանցանքների համար վիրավորվեց եւ մեր անօրենությունների համար հարվածվեց։ Պատիժը, որ մեզ բարություն բերեց, նրա վրա ընկավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Ահա այսպիսին է աստվածային սերը։ Եթե մենք իրար սիրում ենք, ես անգամ պետք է պատրաստ լինեմ քո մեղքը, քո կատարած գործողությունը, որի համար որ դու պատիժ պետք է կրես, ես պետք է պատրաստ լինեմ դա կրելու, որովհետև մեր սկզբունքների մեջ, հոգևոր սկզբունքների մեջ կա այսպիսի բան. պատրաստ ես եղբորդ համար անգամ մեռնելու։ Պետրոսը անձամբ գիտեր Հիսուսի սիրո մասին, որը լի էր մեծ համբերատարությամբ եւ բարությամբ, քանի որ նրա սերը, ասում է առաջի Պետրոս 4:8, ծածկում է մեղքերի բազմությունը։ Հաջորդը սերը ամեն բանի հավատում է։ Սերը ոչ միայն ամեն ինչ ծածկում է, այլև ամեն ինչ հավատում է։ Որքանով են սա, հա, իրար հետ կապված, որովհետև ես ասացի, այս 4 հերթականությունը, գործողությունները իրար հետ շատ սերտ կապված են։ Սերը զերծ է կասկածամտությունից եւ ցինիզմից։ Մեղքը թաքցնելով այն հավատում է, որ մեղավոր կողմի համար ամեն ինչ լավ կավարտվի, որը որ հանցանքը կխոստովանվի, հանցանքը կներվի եւ սիրելին կվերականգնվի արդարության մեջ։ Նա հավատում է դրան։ Լսել եք, չէ՞, հաճախ մարդկանց, ովքեր որ վերջ, սրանից էլ հույս չկա, կամ թեկուզ անհավատ մեկի հետ ես խոսում, այս մարդը հաստատ դարձի չի գա։ Ոչ, սերը այդպես չի վարվում։ Սերը ամեն ինչին հավատում է նաև մեկ այլ իմաստով։ Եթե կասկած կա մարդու մեղքի կամ դրդապատճառների վերաբերյալ, սերը միշտ կընտրի նրա համար ամենահարմար տարբերակը։ Եթե սիրելի մարդուն մեղադրում են ինչ-որ սխալ բանի մեջ, սերը նրան անմեղ կհամարի, մինչև մեղքը չապացուցվի։ Ինչի եմ սա ասում, որովհետև այսօր հաճախ մենք հանդիպում ենք, ես կոնկրետ եղել է մի քանի դեպք, որ ընկել եմ դրա մեջ, երբ որ մեկի մասին, գիտեք ինչ, խոսակցություն ա ալնում, հələ դեռ չապացուցած արդեն որոշումներ ա տեղ կայացվում։ Արդեն որոշումներ ա տեղ կայացվում։ Այս մարդուն չեն լսել, այս խոսում է, հա, Պողոսը Պետրոսի մասին,
Պողոսը խոսում է, դու արդեն որոշումներ ես կայացնում չլսելով Պետրոսին, սա ճիշտ չի։ Եթե նա իսկապես մեղավոր լինի, սերը կհավատա նրա լավագույն մտադրություններին։ Սերը վստահում է, սերը հույսը դնում է սիրելիի վրա, սերը հավատում է, որ այս մարդը կվերականգնվի։ Մեր եկեղեցում մենք անընդհատ ձգտում ենք պահպանել փոխադարձ վստահության մթնոլորտը ինչպես ծառայողների, այնպես էլ եկեղեցում, որը որպես ամբողջություն, հա, մենք վստահում ենք, որ բոլորը նվիրված են Տիրոջը եւ պատասխանատու են նրա առջև իրենց ծառայության համար։ Մենք հավատում ենք, որ բոլորը ապրում են Տիրոջ հետ հաղորդակցության մեջ։ Եթե ինչ-որ մեկն էլ ձախողվում է, եւ սա բոլորի հետ կարող է պատահել, հա, եւ պատահել է, մեր ցանկությունն է օգնել, ծածկել այս սխալը, օգնել այն շտկել, այլ ոչ թե հանրայնացնել, քցել մարդուն, վիրավորել, արդեն իանել, հա, հուսախափանել, վերջ, քո վերջն եկավ։ Ոչ, սերը այսպիսի բաներ չունի, բայց այսօր աշխարհում հենց այս բանն էլ հենց տիրում է։ Ինչ կասկածներ էլ որ առաջանան, մենք նախընտրում ենք ճիշտ հարաբերություններ պահել տվյալ անձի հետ։ Հոբի ընկերների վարքագիծում քիչ սեր կար։ Նրանք պատրաստ էին հավատալ իրենց ընկերոջ մասին ամենավատին։ Նրանք լիովին համոզված էին, որ Հոբի դժբախտությունները կարող էին պայմանավորված լինել միայն նրա մեղքերով։ Բայց Հոբը նրանց ասաց, Հոբ 21:27-ում, ահա ձեր խորհուրդները գիտեմ, նաև այն հնարքները, որ իմ դեմ եք նյութում, հա։ Ապացույցներ չունենալով նրանք այնուամենայնիվ չմիացան Հոբի կողմը, քանի որ չունեին նրա հանդեպ իսկական սեր։ Տեսեք, նրանք կասկածով արդեն մոտիկանում են, վերջ, դու այս բանի համար պատժվում ես, բայց հիմքեր չունեին։ Եթե Հոբի ընկերները սիրեին նրանք կհասկանային իմանալով նրա կյանքի արդարությունը կտեսնեին, որ նրա տառապանքները ոչ մի կերպ չեն համապատասխանում նրա թերությունների, անկախ նրանից, թե ինչպիսին կարող են լինել հենց դրանք։ Այսինքն ոչ թե դու տեսնում ես, այս մարդու արդարությունը ավելի շատ է, քան տեսել ես նրա, չգիտեմ, մեղքերը։ Հիմա ինչու ես այդ եզրակացության եկել։ Դրա համար մենք եկեղեցում մենք տեսնում ենք մեր քույր եղբայրների ավելի շատ արդարություն ենք տեսնում, նրանց ծառայություններն ենք տեսնում, տեսնում ենք նրանց նվիրվածությունը Աստծուն։ Դրա համար եթե ինչ-որ մեկն էլ ինչ-որ մի ձախողումներ է ունենում, մենք չենք դա վերագրում, որ սա պարտադիր մեղք է եւ կոտրում ենք։ Ոչ, մենք ավելի շատ տեսել ենք նրա արած գործերը, ուրեմն պետք է մխիթարենք, քաջալերենք, որպեսզի կանգնեցնենք։ Դպիրներն ու փարիսեցիները այս սեր չունեին։ Սա ակնհայտ է նրանց հենց հակվածությունից։ Մարդկանց մեջ, այդ թվում Հիսուսի մեջ տեսնել միայն վատագույնը։ Դրանք միայն դա են, բնորոշ կարծես բնավորությունը հենց դա էր։ Երբ Քրիստոսը ներեց անդամալույցի մեղքերը, դպիրներն ու փարիսեցիները անմիջապես եզրակացրեցին, որ նա հայհոյում է Աստծուն։ Ղուկաս 5:21 համարը։ Իր աստվածային զորության լրացուցիչ ապացույց տալու համար Հիսուսը բուժեց մարդուն նրա հիվանդությունից։ Ժողովրդի մեծ մասը զարմացավ այս հրաշքով եւ փառաբանեց Աստծուն 26 համարում Ղուկաս 5-րդ գլուխ, հա։ Սակայն դպիրներն ու փարիսեցիները, ինչպես գիտենք, նրանց հետագա խոսքերից եւ գործողություններից մնացին համոզված, որ Հիսուսը չարից է։ Ահա ինչպիսին է մարդ, ով իրոք Աստծուն չի ճանաչում։ Ատելությունը հավատում է վատագույնին, բայց սերը լավագույնին է հավատում։ Այսա է հենց տարբերությունը։ Դրա համար հաճախ մենք պետք է մեզ քննենք, հա, այս հարցերում։ Մարդ ով սիրել չգիտի, միշտ կասկածամիտ է եւ միշտ մի բան կգտնի, որ արդարացնի իր կասկածները։ Կրկին, մարդը ով սիրել չգիտի, միշտ կասկածամիտ է եւ միշտ մի բան կգտնի, որ իր կասկածները արդարացնի։ Սերը վստահության ապաստարանն է եւ նույնիսկ եթե վստահությունը կոտրված է, սիրո առաջին ցանկությունն է բուժել եւ վերականգնել սիրելի անձին։ Եղբայրներ,
ինչ է ասում Պողոսը, հա Գաղատացիների 6:1-ում, եղբայրներ, եթե մարդ որևէ հանցանքի մեջ բռնվի, դուք որ հոգևոր եք, այդպիսին շտկեք հեզության հոգով, զգույշ լինելով ինքներդ ձեզ հետ, որպեսզի դուք էլ չփորձվեք։ Այո, մենք պետք է մի բան իմանանք, քույրեր, եղբայրներ ջան, որ եթե մեկը ընկնում է, ուրեմն մենք պետք է նրան հեզության հոգով կարողանանք նրան շտկել, որովհետև այդ նույն փորձությունը, եթե ոչ ավելին կարող է հենց մեր կյանք գալ, այդ պարագայում կարող է մեր կողը ոչ մեկ չկայնի եւ մենք էլ այդ անհույս վիճակում լինենք։ Սերը ամեն բանի հույս ունի։ 5. Նույնիսկ երբ սիրելի մարդկանց ճիշտ արարքների կամ սխալ արարքների համար զղջալու հավատը կոտրվում է, սերը դեռևս հույս է ներշնչում։ Քանի դեռ Աստծո շնորհը մնում է, մարդկային ձախողումը երբեք չի կարող անդառնալի լինել։ Պողոսը Կորինթացիներին այդքան մեղքերն ու ձախողումները չէր համարում վերջ։ Տեսնում էր նրա ձախողումները, այդքան մեղքերը, խառնաշփոթությունը, բայց չէր ասում սա վերջն է։ Աստվածաշունչը պարունակում է ավելի քան բավարար խոստումներ սիրուն նման հույս տալու համար։ Տեսեք, երբ մեր ամենասիրելիները, երբ անհավատ են, չէ, կլինի դա երեխա, կին, ամուսին, ծնող կամ քույր եւ եղբայր, եւ հալածում են անգամ մեզ, մենք չենք դադարում, չէ, հույս ունենալ, որ մի օր կղզղճան եւ դարձի կգան։ Ինչու ենք այդքան համբերում, որտեվ սիրում ենք իրանց, դրա համար էլ համբերում ենք։ Այո, այդ պահին պարտվում ենք, բայց սերը հրաժարվում է ընդունել պարտությունը որպես վերջնական արդյունք։ Քանի դեռ կյանքը շարունակվում է, սերը երբեք հույսը չի կորցնում։ Երբ մեր հույսը թուլանում է, իմացեք, որ սերը նույնպես կթուլանա։ Ես տեսել եմ մի պատմություն, որի մասին կարծեմ անգամ ֆիլմ են նկարահանել, մի շան մասին է, որի տերը թողել էր նրան մի քաղաքի օդանավակայանում եւ մեկնել էր ուրիշ երկիր։ Ընդհանուր չեմ տեսել ֆիլմը, ուղղակի պատմությունը կարճ անցել եմ, որ քաղաքը գիտեմ ոչ տեղը։ 5 տարուց ավել շունը սպասում էր իր տիրոջ վերադարձին։ Օդանավակայանի ուրեմն աշխատակիցները եւ այլ անձիկ կերակրում էին եւ խնամում էին շանը։ Անգամ ուզում էին տանել այդ շանը պահել, բայց շունը հրաժարվում էր լքել այդ հողակտորը, որտեղ վերջի անգամ տեսել էր իր տիրոջը, չէր թողնում այդտեղից չէր եթում։ Նա չէր ուզում կորցնել հույսը, որ մի օր Տերը կրկին կվերադառնա եւ նրանք կրկին միասին կլինեն։ Եթե շան սերը իր տիրոջ հանդեպ կարող էր նման հույս ներշնչել, ապա որքանով մեծ պետք է լինի մեր հույսը, որը ոգեշնչված է հենց աստվածային սիրով։ Դրա համար մենք չպետք է կորցնենք մեր հույսը, այլ յուրաքանչյուր մեղավորի հանդեպ հույս ունենալով պետք է քարոզենք։ Եվ վերջինը, սերը ամեն բանի համբերում է։ Խուպոմենո բառն է դիմանալ, սերը ամեն բանի դիմանում է։ Այս բառը վերցված է ռազմական տերմինաբանությունից։ Այն օգտագործում էր բանակի ցանկացած գնով կարևոր դիրքեր պահելու խնդրի մասին խոսելիս։ Դիմանալու համար անհրաժեշտ էր դիմանալ ցանկացած դժվարության եւ տառապանքի։ Սերը անսասան է նրանց կողքին, ում սիրում է։ Այն դիմանում է ամեն ինչի անկախ գնից։ Այն դիմանում է ամենաուժեղ դիմադրությամբ, երբեք չի հրաժարվում կրել որևէ մեկի բեռը, այն երբեք չի դադարում հավատալ եւ հույս ունենալ։ Սերը երբեք չի դադարում սիրել։ Ստեփանոսը սիրով հանդուրժում էր նրանց ծաղրը, ում վկայություն էր տալիս։ Նրանց վիրավորական խոսքերը չեն կարողանում մարել հենց նրա հույսը, որ նրանք կհավատային Քրիստոսին, եւ նա դիմադրում էր, համբերում էր նրանց ամենախիստ վիրավորանքներին, որովհետեւ հավատում էր, որ կարող է հավատան։ Նրանց քարերը չկարողացան անգամ խանգարել հենց նրա հավատը,
որ նրան կփրկվեն։ Նա մահացավ աղոթելով. Տեր, այս ամենը մեղք մի համարիր նրանց։ Գործք առաքելոց 7-րդ գլուխ 60 համար։ Իր տիրոջ նման նա մինչև վերջ սիրեց, նույնիսկ իրեն սպանած թշնամիներին։ Նրա սերը չէր մարում։ Սերը հանդուրժում է այն, ինչն անտանելի է առանց սիրո։ Այն հավատում է այն, ինչին հնարավոր չէ հավատալ առանց սիրո։ Այն հույս ունի այն բանի, ինչին այլ կերպ անհնար է հույս ունենալ։ Սերը ծածկում է, հավատում է և դիմանում է։ Սերը դիմանում է ամեն ինչի և փորձում է տալ գործողությունների և իրադարձությունների լավագույն հնարավորինս մեկնաբանությունը։ Սերը լի է անկեղծությամբ, այն ամեն ինչ տեսնում է լավագույնի լույսի ներքո։ Ամեն ինչ լավ է դատում և հավատում է բարուն այնքանով, որքանով դրա համար որոշակի պատճառ ունի և պատրաստ է հավատալ նույնիսկ տեսանելիից այն կողմ, լավ կարծիք պահպանելու համար։ Այսինքն այն ինչ տեսնում ենք, ոչ թե միայն բավարարվում ենք տվյալ փաստով, այլ նաև ավելին ենք պատկերացնում, որ կարող է լինել։ Մեթյու Հենրին այսպես է ասում. սերը չափազանց դանդաղ է համաձայնվում վատ կարծիքի հետ և որքան կարող է դիմադրում է դրան մաքուր ու հանգիստ խղճով։ Այո, նա չի շտապում եզրակացնել, որ մեկի վիճակը անհույս է, այլ ցանկանում է նույնիսկ ամենավատ մարդկանց վերաբերմունքով և հույս ունի իր ցանկությունների նկատմամբ։ Որքան բարի, որքան գեղեցիկ է, չէ՞ քրիստոնեական սերը։ Երջանիկ է նա, ում սրտում այրվում է այս երկնային կրակը, տարածելով իր ջերմությունը բոլոր նրանց վրա, ում հերթ անգամ շփում է, շփման մեջ անգամ տարածում է։ Ինչ օրհնություն կլիներ քրիստոնեությունը աշխարհի համար, եթե նրա հավատացյալները գործեին այս աստվածային սկզբունքի համաձայն։ Եթե պատշաճ հարգանք ցուցաբերեն Քրիստոսի պատվիրանի նկատմամբ, որի վրա նա հատուկ շեշտադրում է դրել։ Նոր պատվիրան եմ տալիս ձեզ ասած, որ սիրեք միմյանց, ինչպես ես սիրեցի ձեզ, դուք էլ սիրեք միմյանց։ Սրանով բոլորը կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք, եթե սեր ունենաք միմյանց հանդեպ։ Հովհաննես 13-րդ գլուխ 34-35 համարը։ Կրկին մեջբերում անեմ Մեթյու Հենրիից, այսպես է գրում. Օրհնյալ Հիսուս, որքան քչերն են աչքի ընկնում նման բնավորությամբ նրանց մեջ, ովքեր իրենց համարում են քո աշակերտները, որքան քչերն են քիչ այսպիսի բնավորություն ձեռք բերում։ Եկեք գործնական քայլերը նայենք և ավարտենք։ Առաջին, սերը անիրավության վրա չի ուրախանում։ Հեռու մնացեք անիրավություններից, բամբասանքներից։ Երբ մեկը բամբասում է, կանգնեցրու նրան և պահանջի, որ տվյալ մարդու ներկայությամբ լինի տվյալ խոսակցությունը։ Եթե խուսափի, հիշեք, ուրեմն բամբասում է ինքը, իսկ եթե համաձայնվի, ուրեմն մտահոգված է։ Ոչ թե սա չենք խոսում այն աշխարհիկ դուխի մասին, պետք կլինի դեմը կասեմ, սա չի խոսում։ Եթե մեկը եկել է իբրև մտահոգված անձ, ուրեմն պետք է իրան ասվի, որ այդ մարդուն ես հիմա պետք է տեղյակ պահեմ և պետք է խոսեմ։ Եթե ինքը չի ուզում, ուրեմն նա բամբասում է։ Եթե ինքը մտահոգված է, ուրեմն համաձայնվում է։ Այսպիսին է սերը։ Այո, լինում են դեպքեր, այո, որ տարբեր տեսանկյուններ կան, որ կարող է օրինակի համար մարդը կոնկրետ գիտի տվյալ մարդու խարակտերը և անգամ գիտի, որ կարող է հեռանալ, ուղղակի եկեղեցուց թողնել հեռանալ։ Ամեն պարագայում պետք է ոչ թե մենք կուլ գնանք, այլ մենք պետք է խոսանք, մենք պետք է պահենք աստվածային սկզբունքները։ Երկրորդ, սերը ուրախանում է ճշմարտության համար։ Ուրախացեք Աստծո ճշմարտության համար։ Աստծո ճշմարտության հետևողները, Աստծո ճշմարտությանը հնազանդվողները հաստատ կհասնեն այս սիրուն։ Աստծո ճշմարտությունը ինչ է ասում, Աստծո ճշմարտությունը սրբացնելու հատկություն ունի։
Ինչ ասաց Հիսուսը Հովհաննես 17:17-ում. սրբացրու նրանց քո ճշմարտության, քո խոսքը ճշմարտություն է։ Սա իրոք ուրախություն պետք է լինի մեզանից յուրաքանչյուրի համար, որ Աստծո խոսքը մեզ մաքրում է իր ճշմարտությամբ եւ մեզ կարող է կառուցել իր աստվածային սիրո մեջ։ Եվ եթե իրոք ուրախություն է Աստծո ճշմարտությունը մեզ համար, հա, մենք հաստատ կկիսվենք մեր ուրախությունը ուրիշների հետ, մեր քարոզներով, մեր բարի լուրով, մեր վկայություններով։ Իսկ եթե ճշմարտություն չի, ուրախություն չի մեզ համար, մենք երբեք դա ոչ մեկ էլ չենք կիսվի։ Բաց կթողենք մեր աշտից ամեն հնարավորություն։ Երրորդ, սեր ամեն բան կրում է։ Եթե եղբայր կամ քույր մեղք է գործում, նա խոսիր նրա հետ։ Եվ եթե ընդունում է սխալը, այդ պետք չի երեցներին ասես կամ ինչ որ մեկին ասես, եթե ընդունում է։ Միգուցե դու էլի տեսնես, որ ինքը կրկնում է այդ սխալը, բայց ընդունում է, միգուցե նրա մեջ իրոք պայքար կա։ Այդ պարագայում պետք չէ դեռ շտապել հանրայնացնել։ Տեսեք, ծածկիր, մոռացիր եւ փորձիր օգնել, որ տվյալ անձը ընդհակառակը ոտքի կանգնի, որտեվ տեսեք, եթե մարդը ինքը պայքարում է մեղքի մեջ, եւ դու այդ խոսում ես, բայց կարող է էլի տեսնես տվյալ մարդու մեջ, բայց դու շտապում ես գնալ երեցներին, եկեղեցուն, բոլորին ասել, դու այդ մարդուն կարող է վնասես, որտեվ այդ մարդը կասի, ես ընդունում եմ, ես պատերազմի մեջ եմ դրա այդ, ինչի ես դու գնացել եւ բոլորին տեղյակ բայել։ Հասկանում եք, սա պետք է ամեն ինչը բալանսի ու կարգ ու կանոնի մեջ արվի։ Իսկ անհավատների մեղքերը երբ տեսնում ես, նախ մի զարմացի, որտեղ երբեմն գիտեք, մենք հաճախ մեկի մեղք ենք տենում ու նենց ենք զարմանում, որ մեղք գործեց, անհավատ է։ Նա ամեն ինչի սպասովնի մարդ է, հա։ Ինչ էլ որ անի, մի զարմացի, որովհետև հանդիմանող հոգի չունի նա սուրբ հոգի չունի։ Կրկին, առիթ ստեղծիր խոսել, բացատրել, դա նաև անգամ մեղավորը ով հավատացյալ չէ, դա նաև շատ լավ առիթ է ավետարանը քարոզելու համար։ Այդ դա ամենալավ հնարավորություններից մեկն է, երբ որ մեկին տեսնում ես մեղք գործելուց, բարեկամ, հարևան, աշխատակից, իան ավետարանը քարոզելու։ Վարվիր այնպես, ինչպես մեր Տերը, ինչպես էր նա վարվում ամեն քայլափոխին, ինչպես էր նա ամեն մեղավորի հանդիմանելով կարողանում էր դեպի իրեն բերել։ Չորրորդ, սերը ամեն բանի հավատում է։ Նախ ասեմ, որ երբեք ոչ ոքու մի ասեք, որ դարձի չի գա։ Հաճախ է լինում, որ ասում են, այս մեկը դարձի չի գա։ Մենք չենք որոշողը, ոչ էլ կարող ենք։ Ամենակարևորը, ոչ մենք ենք որոշողը, ոչ էլ կարող ենք։ Դու միայն քարոզիր հավատով։ Եվ եղբայրը, քույրը, որ ընկել են անգամ այս պարագայում, մի ասա էլ, որ սրանից հույս չկա։ Անգամ ամենաբարդ մեղքերի մեջ որ լինի, այլ արա այնպես, ինչպես Տերը։ Հիշեք առաքյալներին քանի անգամ ընկան, դավաճանեցին, փախան, բայց Տերը նրանց ինչ արեց, օգնեց, կանգնեցրեց, եւ նույնն էլ անում է ներկայումս հենց մեզ հետ։ Քանի անգամ ես ընկնում եւ տեսնում ես, որ ոտքի ես կանգնում, դա Տիրոջ շնորհն է եւ վարվիր այդ շնորհին համահունչ։ 5-րդ, սերը ամեն բանի հույս ունի։ Հավատին հաջորդում է հենց հույսը։ Այս որ խոսացինք, հաջորդում է հույսը։ Եթե դու հույս չունենաս, տվյալ անձանցից դու չես քարոզի, դու ընկածին չես բարձրացնի, եւ սա հենց չափազանց կարեւոր իրար հետ կապակցված գործողություններ են, որ մենք պետք է հենց ցույց տանք մեր գործնական կյանքերի մեջ։ Մենք մի կողմից ասում ենք այո, ամեն, բայց ուրիշ բան ենք անում։ Դա այդպես չի գործում։ Տեսեք, հիշենք հենց կորինթացիներին, ովքեր այսքան մեղքերի խառնաշփոթության մեջ, բայց դեռ Պողոսը հույս ուներ, որ նրանք կփոխվեն։ Բայց դեռ Պողոսը հույս ուներ։ Պատկերացնում եք, Պողոսը առաջին էջից փակ էր
ու այս մարդկանց հետ չխոսեր։ Եվ գիտեք, որ ասեմ կորինթացիները 7 տարի համբերես Պողոս առաքյալը եւ ի վերջո նրանցից շատեր իրականում փոխվեցին, դարձի եկան, ավետարանիչներ դարձան եւ մեծ համայնք էր դարձել։ Ահա թե ինչպիսին է հույսը, եթե դու անհույս լիներ, Պողոսը եթե մի քիչ հույս չունենար, նա իրանց այս նամակը չէր գրի։ Ոչ էլ ժամանակ կծախսեր, այլ կեթար ուրիշ քաղաքներ, ուրիշների նամակ կգրեր, բայց սա հենց արդեն ցույց է տալիս Պողոսի հույսը, որտեղ նա իրոք սիրում էր, եւ հույսը առանց սիրո չի կարող դրսևորվել։ Եթե դու սեր չունենաս, հույս էլ չես ունենա իրանց հանդեպ։ Դրա համար բոլոր մարդկանց հետ պետք է նախ սիրենք, որ կարողանանք հույսել ունենանք։ 6-րդը սերը ամեն բանի համբերում է։ Համբերատար եղեք ամեն իրավիճակներում, ամեն փորձությունների ժամանակ, երբ ինչ-որ բան եք լսում, միշտ ապեք որոշումներ կայացնել։ Համբերատար եղեք, զսպեք ձեր էմոցիաները, ճշտեք հաջորդ անձից, կոնկրետ հաջորդ անձից, որ չսխալվեք, որ հետո հենց անձամբ դուք չամաչեք, որտեղ մենք երբեմն ինչ-որ բան ենք լսում եւ շտապում ենք որոշում կայացնել, արդեն մենք ենք սկսում տվյալ անձի մասին վատաբանել, խոսալ, վիրավորել եւ այլն։ Ճշտեք ամեն ինչ, ամեն փորձությունների դիմացեք։ Ինչ որ գալիս է, Հակոբոսը կասեր եղբայրներ, ամեն փորձության դիմացեք։ Եվ իմացեք, որ այս փորձություններին դիմացողն է, որ ի վերջո հաղթանակով է հենց դուրս գալիս։ Այսպիսին էր աստվածաշնչյան սերը, որը որ նկարագրում է Պողոս առաքյալը։ Եկեք աղոթք անենք եւ խնդրենք Տիրոջից, որ մեր մեջ նույնպես աճի այս սերը, կարողանանք կիրառել մեր կյանքերի մեջ նրա անվան ու փառքի համար։